așa, Iara, papa igeles manara. Gortere dvonce tsama tame mara. Es vercheres ko masin yak terterum em kartum, ya nkarat internetum em tesnum. Kharnem, kharnem karpichan, gortserov em mngats. Chinas misht ko masin matatselam, vor mi or mi harmarastem gortserits mi kich anjatvem u irar handipen. Yerel chi statsum. Tesar von statsvets. Gidei vor karoteles, gidei vor handipum es pantrum. Անգացեմ գործերով Կարպիչյան, մեկ-մեկ ենքան եմ խրում այդ գործերի մեջ, որ չեմ իմանում, որն է ճիշտ, որն է սխալ, աղբեր ջան։ Դա պապայի գերես ման, քեզ ու իզուր տեղը չեն ասում խուճուճ շավո, տնաշ են ընենց բաներս ասում խուճուճ ոչ մի բան չեմ ասկանում, թե մի բար հասկացա իմա քո ասացից, թո գլխիս խուճուճ մազեր աճեն։ Այ դու էլ էն հին հանակչի Կարպիչնես մնացել։ Շավո ջան, մարդիկ խուճուճ շավո անունը լսելիս խուճապի մեջ են ընկնում, սենց նայում են գլխիդ, ինձնից պետար քաչալ ես, խուճուճ են մանգալի, չեն հասկանում, գաղտնիքը ինչի մեջ է։ Այ հենց ստեղ դու իմ նման խոսացիր։ Հա, զգացիր չէ։ Արա հուզորով չի կա, որ սա քաղաքին ճանաչում է։ Բայց դու ջոգրես ես ձգված այդի խոսում քավորի հետ։ Արա Լիովիկ, դու ինձ խիչ էիր ասում, որ սրանք անտեր չեն։ Արա տերով թե անտեր ինչ չի հետաքրքրում, մեկա պատասխան եմ տալու։ Պապան սրան լավ էլ ճանաչում է, վախենամ ցանկությունը տանկատար մնա։ Լավա, լավա Շավո ջան, լավա, հալալակ ես, մի պաշտոնից հանում են, մի անգամից մի ուրիշ պաշտոնի են տալու, չեմ էլ հասցնում շնորհավորել։ Հա, նոր պաշտոն են խոստացել Կարպիչ ջան։ Հա, կարող է իմ օգնությունն ա պետք ես։ Չէ, ամեն ինչ լավ է Կարպիչ ջան, բայց որ պետք կլինի կասեմ ախպերս։ Հա, լավ է ախպեր ջան, Շավո ջան, ամեն ինչ լավ է ախպեր ջան, բայց ինչի պիտի մենք ստեղ հիմա կանգնացել էինք այս անձրևի տակ, հա, ինչի պիտի քո տղերքը իմ սանիկներին նեղացնեն, կարող ես ինձ բացատրել։ Կարպիչ, այդ չնող բան է ախպեր ջան, որ իմ տղերքը ինչ որ մարդ նեղացնեն։ Ես էլ գիտեմ, որ չնող բան է, բայց դե ես հիմա իմ երկու սանիկներին եմ տեսնում այստեղ, երրորդն էլ աստեղ, բայց ես այդ երրորդին չեմ տեսնում։ Ես այդ հարցը հիմա կլուծեմ, դա դու պրոբլեմ ունես։ Կավոր ջան, ասա թող տանոյին բերեն, գրողը վնասել են, կավոր։ Կարպի ջան, անձրև է գալի, գնանք դերս, ոչ ենք կայնի թրջվել։ Ա, դու խուճուճ ես, կո համա ինչ կա, թրջվել եմ արդեն, անցի։ Հարցը չրենք էր, ոնց ասաց տենց կար, կասը։ Ամեն ինչ նորմալա, մի հուզվի, մի խոսքով, մի ռոպե։ Դուք նստեք ավտոն, ամեն ինչ լավ։ Կավոր բա տանո։ Ասում եմ, դուք նստեք ավտոն, տանո նեսա կգա կմիանաց ես։ Դավ մատես ինչ ենք անում, դու քո տղերքին ասում ես, հնենց պահեն իրանց, որ մեր հանդիպման ժամանակ մենք երեսատեղ ունենանք։ Հավ, ավոնց ավտոր, այո։ Կավոր ջան, լավ ես։ Լավը լավ եմ, Կավոր ջան, բայց քեզ բան ունեմ ասելու։ Հետո կասես, տղերքը ավտոյում քեզ են սպասում, լավ է։
Լավ է կարպի ճան, հանդյուղթյուն աղթեր ճան։ Լավ է։ Հանուր ճան, ոգեզ դրանք չեն նեղացրել աղպեր։ Լավ ես աղպեր ես։ Նորմալ ամնիր։ Արա ինչ եք ախմախ-ախմախ հարցեր տալիս, փոխանակ ուրախանակ ձեր աղպերը նորից ձեզ հետը։ Բաբի, անիմաստ ես գնում գալիս, պատուհանից նայում, որ գան տուն են բարձրանալու։ Անհամբեր եմ է, շունչս էլ կտրվում ա, մարմինս էլ դողա ընկել։ Ես միշտ է զգացողություն ունեցել եմ, միշտ ես ամեն ինչին զուգեցել ա։ Երբ տանը վտանգի մեջ ա եղել։ Ոչ միայն տանը, բոլորս էլ, ես այս օրին ընկել եմ նաև Ֆրիկի ու Վիտուսի համար։ Բայց տանան ուրիշը, ինքը առանց նահատուկը։ Ես տանուին։ Մենակ չասես, որ տանուին սիրում ես, դա այդպես չի։ Ինչ եմ աստանիք ես խապելը, եթե սիրոք սիրում եմ տանուին։ Չես սիրում դու տանուին, հասկանում ես, դա քեզ ուղակի թվում ա, չես սիրում դու իրան։ Ոնց կարաս դու իմ զգացմունքներից խոսես։ Գիտես, ես հասկացել եմ ձեր բոլորի փոխհարաբերությունները ու հասկացել եմ նաև այն, որ դուք տանոյին ուղակի աստված եք դարձրել ձեզ համար, իդիալ եք դարձրել, իրան ամեն ինչ կարելի է, ընդհանրապես սա։ Դու հաստատ շփոթության մեջ ես։ Չէի ասի, ես նույնիսկ Վիտուսին եմ խանդում, որովհետև իր համար էլ ա տանոն առաջին տեղում, այ վաղը, որ Ֆրիկն ամուսնացավ, նույնը իրա կնոջ դեպքում ա լինելու, ինքն էլ ա տանոյին խանդելու։ Աննորմալ բաներ ես խոսում, չնայած դու հիմա ասում ես այն, ինչ որ տանոներ ինձ ասում են ժամանակ, երբ որ իրենց էր խոստովանեցի։ Իսկ դու մտածիր այդ ուղությամբ, քանի շուտ ա վերլուծիր ու կհասկանաս, որ տանոն քեզ համար ընդամենը իդեալ ա եղել, ով խանգարել ա քեզ լինել երջանիկ թեկուզ Միշի հետ։ Այդ ոնց եղավ, որ այդ անտերը տերով դարձավ, տերն էլ ոչ ավել, ոչ պակաս կարպիչ էր, հա՞։ Պապ, դու հետ ես ասում, տղետ հետ ասում, իսկ ես ասեմ, որ իրա քավոր ընդհանրապես իմ համար եղանակ չի փոխում։ Լսի, պետք է փոխի, հասկացար, ինքը իմ համար կարևոր մարդ ա, ես իրա նման մարդկանց փողերով, պաշտոններ ստանալով առաջ եմ գնացել, հասկացար, ուիշ կան էլ, որ սրտով ես չլի իրա սանիկի արածը, ստիպված ենք կուլ տանք։ Չեմ պատրաստվում, պապ, ու ես արդեն ժենի պահը չի։ Հոգտել է մի ապաղաղ կյանքից, հետաքրքրություն ա ուզում մտցնի։ Աշկ փակիները արածի վրա։ Ինքնիս դանակով խփել ա, ես չեմ մոռանալու, կուլ չեմ հետալու, պապ։ Ուշադիր լսի, եթե ես նորից խնդիրներ ունեցա նրանց քավորի հետ, ուրեմ դու խնդիր կունենաս իմ հետ։ Վսյո, փակեցինք ես թեման, գնացինք տուն։ Արա, չեք համաչում Ֆռռիկարը, սա Երևանով մեկ մենակ էտ աղջիկն ա, հա, չեք կարողանում կիսել իրար մեջ, էլ աղջիկ չկա։ Ով չի գտնում, է քավոր, ով ասում չկա։ Խելքը գլխին աղջիկ նկատի ունեմ, Ֆռռիկ, խելքը գլխին, ոչ թե դենց պոզով, պոչով, հինգ ուզողով, վեցը նշանացով, յոթը չգիտեմ ինչով։ Ֆրիկը կոտաված խորտով կշարժվի, քավոր ջան, ու կան իննենց, ոնց որ դու ես ուզում։ Որ հաջորդ անգամ է տանոյին փորձանքի մեջ չգցի ու քավորին է անհարմարտության մեջ չգցի։ Անհարմարտության մեջ թող խուճուճ շավոն ընկնի ու թող ինքը մտածի, թե ոնց է այս ամենի տակից դուրս գալու։ Քավոր հետի քեզ ընկեր էր։ Ես թվին ընկեր չկա, Ֆռռիկ ջան, ես լակոտին սիրտս մի ուրիշ ձև ա կպած։ Բայց ինքը ով ա քավոր։ Ով ա, այս ձեռքից կերակրվողներից ա։
Մերսի Գավուր ջան, դու մեր կյանքը էլի փրկեցիր։ Ուղղս մենակ տղերքի մասին էր մտածում։ Չէ իմանում ինչ անեի։ Մերսի Գավուր ջան, դու այս անգամ մեզ ձեր բռնեցիր։ Մերսի Գավուր ջան։ Մեզ նս լավ ենք զգում, որ նայում ենք դու ոնց ես հարցեր լուծում այդ շավոյի։ Արա որ չասեմ հիմա սիրտս կտարակի, այ այս պահերին ձեզ լավ եք զգում, բայց ինպես էլ չեք ուզում ունենալ։ Հարմար պահ չի, որ իմ երկը երկեմ կխրտնեն։ Սրա հերնանից եմ դարձել եմ Յուրիկը, ում տեսնում եմ Արիան անալիզ եմ ուզում։ Ուֆ! Երսյա, դավայ, վարձանում եք տուն ու բաբաշիկներ, չելնեմ չի մանամ, առանց ինձ հելել եք դուրս ռազմորկեքի, էլավ։ Այ է տասակ հավոր տանույին, սա հարվաստեր իրա վրա է վերցնում։ Լավ էլ մի սկսիք, կա տանուն ամինա սկզբից է ուզում էր հավորին տեղեք, էր դու չթողեցիր։ Լավ, սուս մնացեք, Գավուր ջան, կարող է սենց նման հարցերում չկարանանք, քեզ օգտակար լինենք, բայց միշտ իմացի, որ մենք պատրաստ ենք քեզ օգնելու, շնորհակալ ենք քեզ։ Ու ավել պակասի համար էլ կներես, Գավուր ջան։ Դու եւս մեկ անգամ մեր կաշին փրկեցիր, Գավուր ջան, մերսի։ Դար պատածվենք պաչին։ Օ, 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 բաբա, դիա խեղտը ցիկարա, բայ ես ձեր Գավուրի հեն նման ծլ։ Լավ, ապրեք։ Ապրեք, դե դավայ, հելնում եք տուն, ասեցի արդեն, բաբաշի կանելու, դավայ։ Մերսի Գավուր ջան, մերսի։ Այս դու ապրես, դու լավ տղա դուրս եկար, ես տեղյակ եմ, դավայ, բարի գիշեր, դավայ, դավայ, բարի գիշեր։ Բայց հարմար պահեր Արիան անալիզ պահանջելու համար, չէ, չեմ անի, կթրչեն վախից։ Ես ուրիշ ձև կգտնեմ ճշմարտության հասնելու ճանապարհը։ Բաց թողեք, բաց թող մի հատ ասում եմ։ Ալա, թող կարոտները սառնենք, բարձանալու ենք վերև չեն թողելու, գիտես, չէ՞։ Գիտենք արդեն գլուխը կերել են։ Տանո տղա, դու մի հատ ուսիդ լաս լինեմ, իսկան։ Բաց թող, դեպիլներ, դեպիլներ։ Արա չի թողում մարդ ուղեղ ազատ մնա։ Որ իմանա ինչ ա, բան ու գործս թողեմ, պտի ինգնեմ քեզ մանգամ, այլ լակոտ։ Դենից դուրս գալն է փրկություն է, հա։ Իմ լացուկոցը երևի սկսում են, երևի դրա համար էր են անձանգել։ Պարզ չի Յուրանի չի ատնից գնացել, որ մեր հարցերին չպատասխանի։ Յուրայից Սպարտակին պահանջելն էլ ճիշտ չի։ Նա էլ մեզնի չատ է ուզում տեսնել որդուն, բայց ինչ կարող անել։ Պապ, չգիտեմ ինչ, բայց թող մի բան անի, պարզի ուրա, չես տեսնում ինչ ա կատարվում, շուրջ բոլորը սա փորձանք ա։ Հա, որ իմանայինք ավելի լավ կլիներ, էլի թող բացակայի, կհանդուրժեինք։ Հա, բայց ինչի պիտի գնա, իմ աստը որն ա, ինձ համար իր ատնից գնալը, անտրամաբանական ա, պապ։ Տրամաբանական ա, ինքը գնացել է, քանի որ ես եմ այստեղ։ Էմիլի Բալես, խնդրում եմ քեզ ուրա մի վերցրու Սպարտակի անմիտ քայլերի մեղավորությունը։ Պապի, Սպարտակին իմ ներկայությունը հաճելի չի։ Ինքը ուղղակի կամ խղճալով էր լռում, կամ էլ սպասում էր, որ ես իմ կամքով հեռանայի։ Աղջիկ ջան, եթե Սպարտակը այդպիսի ցանկություն ունենար, նա երեկո հետևից չէր վազի, որ քեզ կանգնեցներ։ Մամինքը դա արեց հանուն երեխայի, իսկ ես առանց իմ երեխու չեմ կարող գնալ։
Այդ հարցը մենք վերջնական կդնենք Սպարտակի առաջ։ Իհարկե, երբ վերադառնա։ Իհարկե, Սպարտակը կվերադառնա այն ժամանակ, երբ ես այլևս այստանը չեմ լինի։ Էմիլի, նման բան չասես։ Դու այստեղից չես գնա, Էմիլի։ Ոչ դու, ոչ էլ երեխեն։ Իսկ եթե իսկապես Սպարտակին քո այստեղ գտնվելը խանգարում է, թող ինքը գնա տնից։ Ռենա, այդպիսի բան լինել չի կարող։ Սպարտակը խենթանում է իր կնոջ ու երեխայի համար։ Շատ էլ որ բարկացած ժամանակ այդպիսի անմիտ քայլեր է դիմում։ Սիրում եմ էլի Վարդուր, սիրում եմ, կո ազնվությունն ու անկեղծությունն եմ սիրում, այն որ երեկ ասում էիր, ույ դու նավսիկ դա, բայց այսօր արդեն մնացել ես մարդի տես հետևում, հենա դաժե միշիկ սեր զանգում, ինձ անհանգստանում էր, ես էլ երջանեք ինձ հմա կայֆ էր։ Մի հատ բան ասեմ, պապա անկեղծ։ Դավայցի։ Այդքան որ զանգում էի, մամայի խնդրանքով էի զանգում։ Արա, պտի պարտադիր քակ մեջ անես, չէ՞ տրամադրությունս, հազիվ մարդավարի նստած հաց են կուտում։ Չեմ հասկանում, դուրդ գալիս ա, որ ինձ կատաղացնում ես։ Չկատաղես, թե չէ ես էլ կկատաղեմ, պապայի գերեզման, որ ասում եմ կանեմ, հա։ Հավատում եմ, Վարդուշ ջան, այնքան եմ հավատում քեզ, որ էլ չասելու, դաժե սկսել ես դու ինձպես խոսել։ Դե զգուշացի, նախքան ինձ դավաճանելը հիշի, թե ես ինչերի եմ ընդունակ։ Ով իր ակնկալից չի ուախանում, ղզիկա։ Վայ, Վարդուշ, ազիզ, ջոգել ես, սկսում եմ քեզ պես խոսել արդեն։ Պապ, տղեքը տուժել էին։ Լավա չասեցիր, արա, կարողա փոխհատուցում էլ տվեցին։ Հա, ինչ է տղա, երեխս անհանգստանում ա սանիկներիդ համար։ Ֆռռիկս աղջկա բազարի մեջ էր ընկել, իսկական տղա է, իսկական աշտ։ Չէ, միշիկիս պես, արա դու ոչ չկարողացար այն աղջկա հախից գա իրար, այն կատաղացին բռնե իր միած ենց բարև է իր ենքան, որ մի ֆռռիկի չափ էլ չկաս։ Պապարի անցած գնացած թեմաներին մի անդրադարձի։ Լավ, Վարդուշ, դու որ նայում ես մեր միշիկին, ինչ ես տեսնում։ Դու իմ տեսածի հետ գործ չունես։ Ես ձեր առաջ պարզ ջրի պես մաքուր, անկեղծ, ամեն ինչ բացվեմ, խոստովանեմ, ասեմ, դուք էլ իմ… Աղջկանիցդ խեր խաբար կա։ Ինչի դու աղջիկ էլ ունես։ Երբ պետք ա ունի, երբ պետք չի չունի։ Արա, հետո ասում են, անենց լավ եղա, որ այդ աղջիկը քեզ ճամփեց, ռադարեց իրա ճամփից։ Դեռ համբերում եմ, հա, դեռ համբերում եմ, տեսնեմ ինչքան ես երեխուս նեղելու։ Իսկ ես չեմ նեղվում ու ոչ էլ պատրաստվում եմ սեղանից գնալ, չնայած որ պապան հիմա հաստատ դրան է սպասում։ Վարդուշ, մի հատ զանգի աղջկա, տես ոնց է։ Երեսատեղ թողել ես, որ զանգեմ։ Սուս, ավելի խայտառակ մի արա, ինչ կա, հերիքա, էտա։ Ախպեր, թե ես ինչի վատացա չեմ հասկանում այդ նեղպային, թե աղջիկս ինչով էր մեղավոր, ինչ անեմ, այդ երեխեն չի կարողանում պոկվի այդ Բալայանների մոտից։ Այ մարդ, այդ երեխեն Բալայան ընտանիքի անդամ է։ Չէ, Բալայան ընտանիքի անդամ չի, պարզապես վախենում է, որ կարող է երեխուն խլեն իրանից, դրա համար ստիված նորից հետ գնաց։ Էլի փիլիսոփայի, հա, քեզ ինձ էլ բաներ մի օրինի, երեխեն սիրում է այդ Բալայան Սպարտակին, այդ էլ պատճառը, որ վերադարձավ։ Դո Սպարտակն ինչ սիրելու բանա, որ Սպարտակին սիրում է, զանգի տես ոնց է, ասա, եթե մտքին տեղ կա ու ուզում ա գա, ասա թող գա, դռները բաց ա։ Աղնուր աղջի։ Բալայան դեպիլն իմ մուրն աղջկանիցս հանած կլինի, բայց ինչ որ ձենձուն չկա, ինչը շատ զարմանալի ա։ Հասենք արդեն օդանավակայա, դեռ լուր եք։ Աղջիկս շատ տխուր է։ Դու էլ պակաս տխուր չես, ինչը նորմալ է։ Մամ, կարող է երեկ ամսից ցուտ վերադառնաս։ Բանես հիմա այնքան ես ասելու, վերջը նկարահանումներս խափանվեն։ Դու քո նկարահանումների մասին ես մտածում, իսկ ես քեզ արդեն կարոտում եմ։ Պապան կնեղանա։ Չեղավ,
Նեղացա ես, Ժակլին։ Ես էլ ուրախացել էի, ասում էի աղջիկս առանց ինձ չի կարող, ինձ շատ է սիրում։ Պապ, ես ուզում եմ, որ դու էլ մաման էլ իմ կողքին լինեք, շատ եմ սիրում, որ մենք միասին ենք։ Բալես, հույսով եմ, որ իմ բացակայությունը կնպաստի, որ դու մի քիչ խելոքանաս։ Ես չարեմ, պապ, ես չարեմ։ Չէ, Բալես, դու աշխարհի ամենախելոք ու անուշ աղջիկն ես։ Մաման հոգուդ հետ է խաղում, ուզում ա տրամադրությունդ բարձրացնի աղջիկս։ Համ չարես, համ կապրիզնես, որը ավելի վատ է։ Ժակլին։ Բալես, քայլի։ Բալա, ինչ ես կանգնել, արի։ Օդանավակայանից զզվում եմ, մամի գնա։ Բալես, տենց մի արա, որ սրտ նեղաց բարձրանամ օդանավ։ Հետո, որ դուք սնց իրար փոխանցելով լաց լինեք, մենք հաստատ օդանավին չենք հասնում։ Արդեն գինեն մեզ մոտ սոքա, ոչ մեկ չի գալիս։ Ինչի ասուք, ֆրիկ։ Ադե գիշ-գիշ խոսում էլի, Դավջան։ Պիտի ասել մեզ մոտ շաբաթօրյակը, ասեց սուքա։ Գիտեք ինչ եմ մտածում, կարելի է մեզ լավ ծաստենալ, քաղորեն հրավիրել մեր տուն։ Հենց ստեղ։ Ֆրիկ, դու ինչ ես սուսուփուս նստել, քո ծրագրերի մասին ասա։ Ես ծրագիր չունեմ։ Ընդհանրապես չունես։ Ընդհանրապես։ Ու բաբշե ասած քավորը թող դավայալի։ Ինձ ընդհանրապես ոչ էլ ինքը հետաքրքիր է։ Ու ինքը չի մենակ այս աշխարհում, ուրիշ մեկին կճանեմ։ Ես հենց կով վիճոկի պես չեմ։ Էլեգեք, բանտը մի դրեք, հիվանդ տղայա տանջվում է։ Իսկ դու Վիտուսիկիս բան չասես։ Կերազը իր քո կյանքում էլ ինպես աղջիկ հայտնվեր, հասկացա՞ր։ Դու շատ ուժեղ ես, Լիլիկ ջան։ Քո պեսը չկա, մոլոդեց։ Ֆրիկ, քո գործերը շատացրու, որ անիմաստ խոսել ժամանակ չունենաս։ Հա, բայց կարող ես ուտեմ ասում։ Դու ասա, որ ես քո խոշոր շահումն եմ։ Հա, բայց ես պիտի խոստովանեմ, որ Լիլիկ ինչ հայտնվել է մեր կյանքում, մեր կյանքը հետաքրքրացել է։ Ինքը բոլորից էլ ուրախ է, մեզ էլ ուրախացնում է։ Ձրի մեջ կլո ունենք ճարել էլի։ Վիտուս թասիվիս կանգնի է։ Ֆրիկ, դու կարող ես նեղված ես, բայց այդ չի նշանակում, որ բերանդ պիտի ափրցփր բացես։ Երեխեք, քանի որ ես շատ փող ունեմ, եկեք գնանք այս թայարանը ու կողքից փող աշխատենք։ Բաբի, դավո ինձ օգնության, հասեք, հեսա սրանք ինձ կհոշոտեն։ Բարև ձեզ։ Մեզ մոտ փակ։ Իսկ ես չեմ եկել թեյելու։ Շատ ավելի վատ ձեզ համար։ Եթե եկել ես ինձ տեսնելու, ապա ինձ ուրես եկել։ Ես քեզ տեսնելու ցանկություն չունեմ։ Իսկ դու մի խառնվիր։ Տիկին, դուք մեզ վրա վատ եք անդրադառնում, ու ես ձեզ ուղղակի խնդրում եմ, որ հեռանաք, որովհետև օրենորը սկսվում, իսկ դուք փչացնում եք մեր դրամատրությունը։
Գիտեք, ես ձեր ընկերոջը շատ լավ եմ հյուրընկալել իմ տանը։ Նմանապես նույն վերաբերմունքն եմ ձեզնից ակնկալում։ Այս կյանքում ամեն ինչ փոխադարձ է։ Աթոր տան նստեք։ Չէ, մեր հյուրը գնում է Դավոջան։ Հավանաբար մյուս անգամ կարպիչի հետ գամ, որ ինձ էլ լավ ընդունեք։ Հա, Լիլի, իսկ քեզ էլ չէր խանգարի մեկ-մեկ ինձ այցելել։ Վստահ եղիր, մենք շատ բան ունենք քննարկելու։ Այ հիմա փակեք։ Ես էլ ընդհանրապես չեմ ուզում սահմանել։ Որ անգամ մի անգամ էլ տեսնեմ, արդեն էլ չգիտեմ ինչ կանեմ։ Ինչի՞ն է ասիք ճոճային։ Դավ ջան, այդ քո ասոցիացիան ճղայնացնում է Ֆրիկին ու Վիտուսին։ Չեմ չի մնամ դրա հետ գնաս հանդիպման։ Իսկ դու ընկերներիդ մոտ պատվիս կաններ, որ ստիպված չլինեի համ քեզ պաշտպանեի համ ինձ։ Եթե պապատ այսօր էլ չհայտնվեց, մենք կգնանք։ Տեղ չունենք գնալու, բայց կգնանք։ Ես մեր տուն էլ չեմ վերադառնա։ Եթե խնդրեն էլ չեմ անի ես դա։ Մի քանի անգամ նույն ցեղը չեմ մտնի ես։ Ալո։ Բալես բարև, մամանա։ Մամ, համարդ մոտս գրվում է։ Հա, հլը լսի եմ ուլ ջան։ Ասում թե զբաղված ես, կարող եմ հետո ուշ զանգեմ, հա։ Չէ մամասա։ Ոնց ես, անուշ ես։ Վատ եմ մամ, վատ եմ։ Եթե իմ երեխան չլիներ, ես երևի մեռած կլինեի։ Նեղացած ես պապայից։ Ասեմ, որ այսօր ինքը առավոտը անձամ խնդրեց, որ ես քեզ զանգեմ։ Անհանգստացած ա, գիտես քեզ համար։ Փաստորեն ինձ համար անհանգստացողներ էլ կան։ Բալես, ձայնիցդ զգում եմ, որ իսկապես լավ չես։ Իրավունք էլ չունեմ քեզ ասեմ, որ ներես հորդ, հասկանաս հորդ։ Մամ, ես էլ չեմ պատրաստվում ինչ որ մեկին ներել կամ հասկանալ, ոնց որ ուրիշներ ինձ չեն հասկանում ու ներում։ Չէ, ես մենակ իմ ու հորդ ցավը չի։ Էդ ինչն է քեզ տենց կոտրել, Բալա։ Չլինի Բալայաններն են էլի նեղել քեզ։ Բալայան Սպարտակի սերն ատելության ավերածվել, մամ։ Ինքն ինձ այնքան է ատում, որ տանից գնացել է, որ երեսը չտեսնի։ Ինչ, ուրախացնող լուր է։ Բալես, ես երևի լավ չհասկացա, հա։ Դու շատ լավ էլ հասկացար, մամ։ Ուղղակի դժվարանում ես հավատալ։ Ինձ համար էլ դժվար հավատալ, որ ինձ համար գժվող Սպարտակի սերը կարող է ատելության վերածվել ու նրա համբերությունը կարող է հատվել։ Բայց փաստացի դա եղավ։ Լակոտավարի ես քեզ պայել, Սպարտակ։ Հեռախոսից ազատվելու փոխարեն զանգեր ասեիր, որ քաղաքից դուրս ես գալու, քեզ հանգիստ ու մաքուր օդ է պետք։ Ոչ թե մի սուտկա հետո զանգեր ասեիր, որ ինչ-ինչոց է։ Սպասի մի րոպե, մերդ է զանգում, ասեմ, որ գտնվել ես, որ հանգիստ շունչ քաշեն։ Հա, մի խառնվ իրար, համար չեմ տալ, լակոտ։ Ալո։ Յուրա, էլ այսպես հնարավոր չի։ Եմ կանտանից գնալու խոսակցություն է բացում։ Սիրտս կանգնում է անորոշ ու անհանգիստ վիճակից։ Չեմ հասկանում, Սպարտակին չես կարողանում գտնել։ Ռենա համբերի։ Բայց ինչքան համբերեմ, թողնեմ տունն էլ գլխի վայր շուրկը։ Այ քանի դա համբերի խոսեմ էլի։ Սպարտակ զանգեց, ասեց, որ լավ է։ Բա որ լավ է, ինչի տուն չի գալիս, ուր է։ Քաղաքից դուրս է գնացել, հեռախոսից էլ ազատվել է, որ չխանգարեք։ Մոտը ինչ համար է, դուր ինձ համար է, ես զանգեմ։ Ոչ, յա, մի զանգեք, մի խանգարեք, երկոր է ուզել, մենք կտանք էտ երկորը, թող մտացի։ Հա, բայց ինչի տուն չի գալիս։ Մեր տան իրարանցումը չի հարթվի, քանի որ Սպարտակը խճճվել է իր զգացմունքների մեջ, նրան մի քանի օր ժամանակ է պետք տալ, ու ինքը ճիշտ որոշում է ընդունել։ Եկեք հարգենք իր որոշումը, մի 2-3 օր ժամանակ տանք։ Լավ, փառք Աստծո, որ լավ է։ Մի քիչ
Ինձ հանգիստ կզնամ։ Մամ, Սպարտակից լուր կա։ Հա, զանգել հոր հետ խոսելա։ Ասելա, որ քաղաքից դուրս է գնացել, մտքերն է դասավորում, երկու օրից կգա։ Հետնել խնդրելա, որ չանհանգստացնենք։ Էմիլի ջան, Սպարտակը կվերադառնա ու ձեր հարաբերությունները առաջվանը կլինեն։ Մամ, էլ ոչինչ առաջվանը չի լինի։ Ինքը գնացել է, որովհետև ես եմ այստեղ։ Ու հետևաբար ես պիտի գնամ, որ ինքը վերադառնա։ Այդ նախադասությունը ես այլևս չլսեմ։ Շատ սալիկալակո դուրս եկավ է, ասել էի հիմա բեդով լակ։ Ընգնում ամ էր երեխու հետևից, դռնից հանում ենք պատուհանից է ներս մտնում, հասնում է երեխուն ու կոտրում է երեխու սիրտը։ Ինչ ասեմ, անասուն նակոտ էլի։ Իմ աղջկա ընտրությունը դու չես ու երբեք էլ դու չես եղել, հասկացի վերջապես։ Առաջին տեղում իմ աղջկա համար միշտ իր ընտանիքն է եղել, մնում է մի հատ այս ենց անեմ, աղջկս վազելով կգատում։ Ասում ես, տնից գնացելա ու չեն իմանում ուրա։ Հա։ Քեզ կարող եմ ոսնից գցել իրան։ Թու, աստված չանի, այ մարդ, ուզում ես մեր երեխեն վերջնական խելագ առվի։ Ասացիր, որ տան դռները բաց է, կարագա։ Ես առանց իմանալու այդ մասին, որովհետև ճիշտ ասած, ջանուլ, ես չգիտեմ, թե դու երբես բացում ու փակում ես տան դռները, ում առաջ, ոնց, արդեն երեխուն առաջարկել եմ, բայց չընդունեց առաջարկս, բա։ Շնորհակալ եմ, որ եկար։ Որ չխափեմ, ասեմ, ես իմ գալու իմաստը չէի տեսնում։ Նեղացած ես ինձանից։ Ես խալ կլինի, ասեմ, նեղացած եմ, բայց նենցա, որ… Չէ իր ուզում, այլ էր ուզում տշպվել, այդ է իր ուզում ասել։ Չէ, գիտես ինչ կա, իմ համար ամենաթանկ բանը այս աշխարհում իմ աղբերներն են ու իմ քույրիկը։ Ու եթե ինչ-որ մեկի պատճառով իրանց ինչ-որ մեկին բան պատահի, այդ մարդը իմ համար դադարի գոյություն ունի։ Փառք Աստծո, որ ընկերոջդ հետ ամեն ինչ նորմալ է։ Եթե կավորը չլիներ, կտենայինք ինչ կլներ։ Ու հետո դու իմացի, որ ես քո այդ ընկերոջից կամ իրա պապայից չեմ վախենում։ Ինքնին ընկերը չի։ Դու ուղղակի հասկացի, որ ես չեմ ուզում, որ իմ հարազատները իմ պատճառով տուժեն։ Կներես։ Արի պայմանավորվենք, արի մի որոշ ժամանակ չհանդիպենք ու չխոսենք իրար հետ, ու հասկանանք ովքեր կան մեր կյանքում, ովքեր են մեզ ընդհանրապես պետք, ոնց որ անալիզի ենթարկենք էլի ես ամեն ինչ, ու դրանից հետո կհասկանանք, պետք է հանդիպել, թե ավարտենք այսքանով, լավ։ Հիմա ինչ քեզ ուղեկցեմ, թե մենակով կարաս տեղ հասնես։ Դու գնա, ես մի քիչ էլ կմնամ։ Որ մեր հետ ես ամառն անցկացնելու։ Ես բայց ոնց որ դու ուրախ չես, հա տխուր ես։ Բա ասում է իր ուրախ աշատ լինի, որ մեր հետ ալինելու։ Ուրախ է, ուղղակի ինքը օդանավակայան մեկ էլ հրաժեշտ չի սիրում, չէ։ Ով ա սիրում, Ժակլին, ոչ մեկս է չենք սիրում։ Սիմա, ես ինչ համով հոտերը զգում, համեղ բաները պատրաստել մեզ համար։ Ես ձեր համար տեսակ ուտելիքներ եմ պատրաստել։ Ես քաղցած չեմ։ Ժակլին, ես այդ ամենը այնքան մեծ սիրով եմ արել, որ եթե չուտես, իսկապես կնեղանամ քեզանից։ Գուտի։ Ինքը քեզ այնքան է սիրում, որ ինչ էլ պատրաստել ես, բոլորն էլ գուտի։ Ժակ, թողնեմ ճամփուրկը միասին դասավորենք։ Հա, ես քեզ կօգնեմ։ Գելում եք սպասում, շուտ արեք, սողաց մեռանք։ Բարագացրեք։ Thank you.
Էմիլի ջան, ո՞նց է, Սպարտակը ո՞նց է, այն պուճուրիկը ո՞նց է, վայ, ո՞նց եմ ուզում իմ աչքերով այդ պուճուրիկին տեսնեմ. Մանո կուզեի կողքից լիներ ու օգներ ինձ քո խորհուրդներով. Սիրուն ջան, ինչ-որ բան է եղել? Մի հարցրու մանը, հեռավորության վրա դու ինձ չես կարող օգնել. Էմիլի ջան, ես արդեն Հայաստանում եմ. Այդ ո՞նց, մանո, այդ ո՞նց, լուրջ ես ասում. Հա, ինքնաթիռից իջա, նստեցի տաքսի ու միանգամից քեզ զանգեցի. Մանո, դու իմ փրկությունն ես, ասա ուր ես գնում, ես երեխուն վերցնեմ ու գամ քեզ մոտ. Էմիլի ջան, Մանո, ես քեզ պիտի տեսնեմ. Բարև ձեզ, խնդրում եմ մեքենա ուղարկեք, հա? Գնաց